Ողջույն առաջին լատվական ալիքում հարցազրույցն է տաղավարում զրուցելու եմ Հայաստանի ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն նախարար, եւ նախ շնորհավորեմ ձեզ նոր պաշտոնի կապակցությամբ եւ մաղթել բարեհաջող աշխատանք։ Ցավոք այսօր ձեզ ուսերին ենք էլ պատասխանատվություն ամփոփելու տարին, թեև դուք տեղակալ եք եղել։ Հիմա սկսենք ամփոփել տարին եւ ձեր գնահատականը տնտեսական տեսանկյունից հասկանանք 22-ի համար ինչ ենք ունեցել, ինչ էինք կանխատեսել եւ ինչ ունենք։ Շնորհակալություն։ Եթե անդրադառնանք 22 թվականին, ապա կարող ենք ասել, որ 22 թվականը բավականին հաջող էր եւ որոշ առումներով կարելի է համատել նույնիսկ նորանկախ Հայաստանի պատմության լավագույն տարիների հետ, որովհետեւ մենք հունվար-նոեմբեր ամիսների տվյալներով ունենք 14.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ եւ ակնկալում ենք, որ մինչեւ տարվա վերջ կունենանք 13-14% տնտեսական աճի շրջակայքում աճ, սա բավականին մեծ ցուցանիշ է, բայց այստեղ էականը ոչ միայն ընդհանուր աճն է, այլ նաեւ այդ աճի կառուցվածքը ինչպիսին է։ Այստեղ կարող եմ ասել, որ շատ մեծ դեր ունի Հայաստանից արդյունաբերական արտադրանքի արտահանման աճը, որը գերազանցել են ներմուծմանը։ Սա նշանակում է, որ մեր արդյունաբերությունը վերականգնման նշաններ է ցույց տալիս եւ մեր տնտեսական աճի 9 ամսվա տնտեսական աճի ցուցանիշների մեջ արդյունաբերության կտորը իր ներդրումը այդ աճին կազմել է 1%։ Իհարկե մենք կհաշվենք կամ փոփենք տարին հաջորդ տարվա սկզբում եւ ավելի համապարփակ կտեսնենք, թե ինչ ցուցանիշներ ունենք եւ որ ոլորտներն են, որոնք նպաստել են դրան, բայց այս պահին այն ինչ որ տեսնում ենք, դա գրեթե բոլոր կարևորագույն ոլորտների աճն է, որը մենք փոխարինում ենք դեպի ավելի կայուն երկարատև աճի հիմքեր ստեղծելով։ Շատ լավ է, որ մենք 14.5 կամ 14.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ ունենք տարեվերջին, բայց նրանք, ովքեր քննադատում են եւ այս թվերին այնքան էլ չեն հավատում, ոչ թե չեն հավատում, որ մենք այսքան տնտեսական ակտիվության ցուցանիշ ունենք, այլ որ այս թվի համար պատասխանատու են կառավարության ներկայացուցիչները, այլ կերպ ասած դուք այնքան լավ չեք աշխատել, որ այս թիվն ապահովեք, այլ արտաքին միջավայրի եւ ազդակներով պայմանավորված մենք ունենք այս թիվը։ Խնդրում կամ փարատեք կամ հաստատեք նրանց կարծիքները, այս առումով ինչ կարող եք ասել։ Ձեր աշխատանքի գործակից այսքան տոկոսի մեջ որքան է եւ որքան է արտաքինի տոկոսը։ Շատ կարեւոր հարց է։ Իհարկե տարածաշրջանային պրոցեսները շատ մեծ ազդեցություն ունեն Հայաստանի վրա, թե դրական եւ թե բացասական առումով, որովհետեւ Հայաստանը մի այնպիսի դիրքում եւ այնպիսի չափսեր ունի, որ անկասկած կարող է ենթարկվել արտաքին ազդեցությունների, եւ դա նորմալ է, եւ բոլորը դրա մասին գիտեն, եւ այստեղ գաղտնիք չկա։ Հարցը նրանումն է, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինչ միջոցներ է ձեռնարկում, որպեսզի արտաքին ազդեցություններից առաջացող շոկերը չեզոքացնի, կամ դրանք օգտագործի իշա մեր երկրի զարգացման։ Ես կարող եմ ասել, որ այս տարվա սկզբում, երբ որ սկսվեց ռուս-ուկրաինական հակամարտությունը, մեծ անհանգստություն կար, որ Հայաստանի վրա դա կարող է շատ բացասական հետևանքներ ունենալ, սակայն հետո կյանքը ցույց տվեց, որ իրավիճակը մի փոքր այլ էր, քան 2014 թվականին, եւ մենք ունեցանք կապիտալի եւ մարդկանց մեծ ներհոսք։ Հիմա ասել, որ Հայաստանի կառավարությունը այդեղ ոչինչ չի արել, կարող է ճիշտ թվալ, բայց կարող ենք նաեւ այսպես ասել, որ եթե Հայաստանի կառավարությունը տարիներ շարունակ չիրականացներ այնպիսի բարեփոխումներ եւ քաղաքականություն, որը հնարավորություն կտար
այդ մարդկանց գալ Հայաստան կամ նախընտրել գալ Հայաստան, ապա այդ մարդիկ չեն գա Հայաստան, այլ կգնային ուրիշ տեղ, արևմտյան պետություններ։ Վրաստան էլ են գնում, Թուրքիա էլ կան գնացողներ, Դուբայ էլ կան գնացողներ, այնպես որ թիվ կա։ Հա, բայց եթե դուք համամասնությունները նայեք, թե Հայաստանի չափսերը ինչպիսին են եւ Հայաստան եկողների քանակը ինչպիսին է, դուք կտեսնեք, որ շատ հավանական է, որ Հայաստան համամասնական առումով ամենաշատ մարդն է եկել։ Շատ լավ, հիմա տեսեք, բնականաբար 23-ի բյուջեն մենք այս նոր իրողությունների վրա ենք կազմել եւ սա պարտավորեցնող մակարդակը, ինչը նաեւ նշանակում է, որ հաջորդ տարվա ընթացքում մենք պիտի բյուջեի պլանավորման մեջ այնպիսի թիրախներ ընտրած լինենք, որ կամ արդյունքը գերազանցենք, կամ գոնե պահպանենք այն ամենը, ինչ որ ունենք։ Արդյոք մենք հստակ թիրախավորել ենք այդ ուղղությունները եւ որոնք են դրանք։ Տեսեք, հիմա ենթադրենք, մենք ունենք բավականին լավ իրավիճակ այս տարի, բայց մենք պետք է մտածենք մյուս տարիների համար, հետագայի համար, ինչպես անենք, որպեսզի այս աճը լինի կայուն, եւ որևիցե տատանումներ, բացասական տատանումներ մեզ մոտ չլինեն։ Մենք պետք է ստեղծենք միջավայր, որպեսզի այն մարդիկ, որոնք եկել են, իրանց մի մասը շարունակի ուզել մնալ Հայաստանում, երբ որ հակամարտությունները կվերանան։ Դրա համար մենք պետք է ներդրումներ անենք մեր ենթակառուցվածքների վրա եւ շարունակենք այն բարեփոխումները, որը իրականացվում է Հայաստանում, որպեսզի ապրելու եւ ստեղծագործ աշխատանքով զբաղվելու համար ստեղ լինի բարենպաստ միջավայր, որպեսզի այս մարդիկ շարունակեն հավելյալ արժեք ստեղծել մեր պետության համար։ Սա մի կողմից։ Եվ դրա համար մենք շարունակելու ենք մեծ ներդրումներ անել մեր ենթակառուցվածքների զարգացման ոլորտում։ Հաջորդ իհարկե ամենակարևոր ուրեմն գործոնը դա անվտանգությունն է, եւ այստեղ էլ նույնպես մենք աննախադեպ բարձր ուրեմն բյուջետային միջոցներ ենք հատկացրել անցած տարի եւ այս տարի 2023 թվականի բյուջեն ուրեմն պլանավորելուց։ Միևնույն ժամանակ մենք պետք է միջոցներ ձեռնարկենք, որպիսի մեր երկրի քաղաքացիները լինեն այդպես մրցունակ, բարձր արտադրողականությամբ եւ տաղանդավոր։ Դրա համար մենք շարունակում ենք ավելացնել կրթության ոլորտում դրամադրվող ծախսերը, որպիսի նաեւ մեր հանրությունը եւ մեր այսպես ասած միջավայրը լինի այնպիսին, որպիսի այստեղ ապրեն եւ ծնվեն եւ օրինակ գիտության ավելի շատ փող հատկացնեն, պաշտպանությանն ավելի շատ փող հատկացնեն, գիտությանը, կրթությանը, եւ կրթությունը այստեղ ոչ միայն շենքերն են, որի վրա մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, այլ նաեւ բովանդակային բարեփոխումներն են կրթության ոլորտում, որը իրականացվում են։ Իհարկե դա երկարատև process է, բայց մենք հետևողականորեն բովանդակային առումով ենք անդրադառնալու։ Ինչ վերաբերում է ֆինանսներին, ապա մեր նպատակն է առաջանցիկ տեմպերով բարձրացնել թե կրթության եւ թե առողջապահության ոլորտի ուրեմն մասնաբաժինը մեր բյուջետային հատկացումներում։ Շատ լավ, մենք հաջորդ տարվա համար քանի տոկոսի առավելագույն նվազագույն կանխատեսում ունենք տնտեսական ակտիվության։ Ընդհանրապես 2021-26 թվականների կառավարության ծրագրով նախատեսված է 7% տնտեսական աճ միջինում տարեկան, լավագույն դեպքում 9%։ Մենք ամեն դեպքում այդ ցուցանիշներին հասնելու համար քայլերը այսօրվանից ձեռնարկում ենք, այնպես չէ։ Բնականաբար ես արդեն նշեցի, որ այդ բոլոր գործողությունները եւ համակարգային բարեփոխումները եւ այն ծախսային ուղղությունները, որոնք ռազմավարական առումով կարեւոր են մեր կառավարության ծրագրի իրականացնելու համար, իրականացվում են նախատեսված պլանով։ Շատ լավ, անցնելով մյուս հարցին, պետական պարտքին գալով, սա ամենաշատ թիրախավորվածն է մասնագետների կողմից, ովքեր որ էլիթերահավատություն ունեն, ովքեր որ ռիսկեր են տեսնում, ասում են պետական պարտքը շարունակում է աճել, բայց դրա սպասարկման հետ կապված արդեն ռիսկեր են տեսնում։ Մեկնաբանեք, խնդրում եմ նախ, ինչու ենք մենք 10 միլիարդի սահմանը հատել դոլարային արտահայտությամբ, եւ արդյոք դրա ռիսկերը կան, ինչի մասին մասնագետները խոսում են, փորձագետները խոսում են։ Տեսեք, ես մի անգամ առիթ ունեցել եմ սրա մասին խոսելու, եւ կարծում եմ բոլոր տնտեսագետների համար սա պարզ եւ բավականին պրիմիտիվ հասկացություն է, որ պարտքը չափվում է ոչ թե բացարձակ արժեքով, այլ տոկոսով։ Այլ կերպ ասած, կարեւորը ոչ թե դուք ինչքան պարտք ունեք բացարձակ արժեքով, այլ ձեր աշխատավարձը որքան է։ Հիմա ենթադրենք դուք ունեք
100.000 դրամի պարտք, լավա թե վատա, շատա թե քիչ, կախված է նրանից, թե ձեր ամսական աշխատավարձը որքան է։ Եթե դուք 1 միլիոն դրամ աշխատավարձ եք ստանում, գուցե այդ 100.000 դրամը այդքան էլ վտանգավոր պարտքի մակարդակ չի։ Եթե դուք 100.000 դրամ եք ստանում, գուցե դա անհանգստացնող մակարդակ է, որովհետև եթե դուք ձեր այդ 100.000 դրամը որոշեք մարել, ապա կարող է մի ամիս մնաք առանց փող։ Հետևաբար նույնն էլ պետական պարտքին է վերաբերվում, այստեղ մի քանի գործոն կա։ Առաջինը, ինչպես ասեցի, դա հարաբերական ցուցանիշն է, որը չափում է համախառն ներքին արդյունքի նկատմամբ պարտքի մակարդակը։ Համախառն ներքին արդյունքը դա այն ամբողջ աշխատանքն է, որը մեր ամբողջ հանրությունը անում է 1 տարվա ընթացքում։ 2018 թվականից հետո մեր պետական պարտքի հարաբերությունը համախառն ներքին արդյունքի ամեն տարի նվազել է։ Որքանով? Եթե 2017 թվականին պետական պարտքը 53.7% էր, 2018-ին արդեն 51 էր, 2019-ին 50 էր։ 20 թվականին COVID-ով եւ պատերազմով պայմանավորված մեր պետական պարտքը զգալիորեն աճել է, հասնելով 63.5%-ի։ Եվ դրանից հետո նույնպես մեր պետական պարտքը նվազել է։ 21 թվականին ունեցել ենք 63%, 22-ի վերջում կունենանք 51%, իսկ 23-ին արդեն կունենանք 50-ից ցածր։ Այստեղ ուղղակի, այսինքն, կարել է շահարկել։ Այսինքն, ստացվում է, որ պետական պարտքը ավելացել է, բայց պարտքն հարաբերակցությունը այս տարվա ընթացքում նվազել է, ճիշտ եմ ձեզ հասկանում, հաջորդ տարի ավելի շատ է նվազել։ Ինձ թվում է, ես իհարկե չեմ նայել, բայց վստահ եմ, որ աշխարհի բոլոր երկրները որոշ բացառություններով ամեն տարի ավելացնում են իրենց պարտքը, բոլորի պարտքը միշտ ավելանում է։ Կա մի սահման, որից այնքան մենք արդեն կարելի դիցենք, այո, սահմանը 60%-ն է, այդ սահմանը, որը մենք ինչ որ մի թվականի հատել ենք, ոնց հասկացա։ Այո, 20 թվականին ստիպված հատել ենք, բայց մեր օրենքներով, երբ որ մենք հատում ենք 60%-ը, դա էլ սարսափելի չի, մենք պետք է ունենանք պլան, թե ինչպես իջեցնենք հետագա 5 տարիների ընթացքում։ Սա հիմա պլանավորված իջեցում է, թե ընթացիկ գործողությունների արդյունքում ձևավորված իջեցում։ Սա իհարկե պլանավորված իջեցում է, բայց բնականաբար մեր տնտեսական առաջանցիկ աճը եւ դրամի արժեվորումը այդ տեմպը արագացրել են, եւ եթե մենք պլանավորում էինք օրինակ ունենալ 58-ի շրջակայքում պետական պարտք, ապա հիմա մենք ունենք 50, որը պայմանավորված է ոչ միայն արտարժույթի արժեզերկմամբ, այլ նաև մեր արագ տնտեսական աճով։ Մյուս հարցին գալով, ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգի ներդրում մենք այս տարի ունեցանք, սա ինչքանով է արդյունավետ լինելու հետագայում, եւ պետությունը սրանից ինչ է ուզում շահել։ Մենք ինչու ենք ուզում, որ բոլոր քաղաքացիները պարտադիր հայտարարագրեն այն, ինչ իրենք ունեն։ Շատ լավ։ Սա շատ հետաքրքիր հարց է, որովհետև ես օրինակ կբաժանեի այս հարցը ընդհանրապես հայտարարագրման ուրեմն թեման երկու մասի, առաջինը դա մշակութային կոմպոնենտ է, երկրորդը տնտեսական կոմպոնենտ է։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը վերջի տարիներին համոզվել է նրանում, որ հարկվճարելը լավ է, եւ այդ վճարված հարկերը ծառայում են Հայաստանի ենթակառուցվածքների եւ պետության կողմից տրամադրվող ծառայությունների բարելավմանը։ Օնով արսեն, դա ո՞նց եք չափել։ Ես մի քիչ թերահավատություն ունեմ, որ մեր հասարակությունը հիմա շատ հակված է բոլոր հարկերը վճարելու եւ ոչինչ չթաքցնելու։ Ոչ մի զարգացած հասարակություն անգամ պատրաստ չի իր բոլոր հարկերը մեծ սիրով տալ պետությանը։ Դե գիտեք, դա պետքա չափենք նրանով, թե մենք ինչքան հարկ ենք հիմա հավաքում եւ ինչ մեթոդներով ենք այդ հարկը հավաքում։ Եթե մենք շատ հարկ ենք հավաքում առանց տերրորի ենթարկելու մեր տնտեսվարողներին, ապա դա նշանակում է, որ մեր հասարակությունը ավելի գիտակից է եւ ավելի վստահող է, եւ վստահում է, որ կառավարությունը այն գումարները, որ իրենք վճարում են, դա ծառայում է իրենց նպատակին։ Հիմա այս մշակութային բառը օգտագործելով, ես կարծում եմ, որ հիմա օրինակ, երբ որ մենք աշխատավարձ ենք ստանում, մենք չենք
իմանում, թե մենք ինչքան հարկ ենք վճարել։ Այդ գիտակցումը մենք չունենք։ Մենք ասում ենք, ոնց որ ինչպես ասում են, մաքուր աշխատավարձ եւ կեղտոտ աշխատավարձ։ Հիմա այս համակարգի ներդրումը մեր քաղաքացիները իհարկե փուլերով են ներդրվելու, պետք է ցույց տան իրենց ստացած բոլոր եկամուտները եւ վճարված հարկերը։ Դա հստակ ընդգծենք, որ միայն աշխատավարձին չի վերաբերում, դա վերաբերում է բոլոր տեսակի եկամուտներին, դրսում ստացած, նվեր ստացած եւ բոլոր տեսակի եկամուտներին։ Այո, այս պահին այս համակարգի ներդրումը ուղղակի մեր կողմից նպատակ ունի հասկանալ, այսինքն այստեղ որևէ ավել հարկ չի հավաքվելու, մենք ուզում ենք հասկանանք և ներդնենք այնպիսի մշակույթ, որ բոլորը հայտարարագրեն իրենց եկամուտները, իրենք իմանան իրենց եկամուտների մասին և իմանան ինչքան հարկ են իրենք վճարել և ներդնենք այսպիսի պարտաճանաչ քաղաքացու մշակույթ։ Եվ սա արվելու է փուլերով, առաջի հերթին դրան մասնակցելու են պետական կառավարման համակարգի աշխատակիցները, որպես պիլոտ, որպեսզի մենք հասկանանք համակարգը արդյոք ինքներս մեր վրա փորձարկելով արդյոք լավ մշակել ենք եւ լավ աշխատում է, այնուհետեւ կլինեն բոլոր վարձու աշխատողները եւ քաղաքի իրավական պայմանագրով աշխատողները, իսկ այնուհետեւ բոլոր քաղաքացիները, բոլոր քաղաքացիների հերթը երբեր հասնելու 25 թվականի համար իրենք կներկայացնեն հայտարարագիր 26 թվականի մայիսին, բայց այստեղ նաեւ թվայնացման օրակարգը պետք է այդ ժամանակ արդեն առաջ գնա եւ մենք աշխատում ենք այս ուղղությամբ, որպեսզի համակարգը ավտոմատ գեներացնի ձեր հաշվետվությունը, ելնելով ձեր, որովհետեւ կառավարությունը կամ պետական տեղեկատվական համակարգերը տնորինում են տեղեկատվություն ցանկացած քաղաքացու արված ծախսերի եւ եկամուտների վերաբերյալ, համակարգը ինքնաշխատ ձևով կլրացնի ձեր տվյալները եւ դուք ընդհանրապես պետք է հաստատեք, որ դա ճիշտ է, որովհետեւ կան եկամուտներ, որոնք մարդիկ ստանում են այդ բոլոր համակարգերից դուրս եւ պետք է հայտարարագրեն։ Այդ դեպքում, պարոն Հովանեսյան, անհասկանալի, եթե պետությունը արդեն գիտի, թե քաղաքացին ինչքան եկամուտ որտեղից ունի, ինչքան հարկ է, դե հարկը հավաքում է, գիտի ինչքան եկամուտ ունի, այլ ինչու է հարկավոր նման համակարգ ներդնել։ Որովհետեւ կան եկամուտի տեսակներ, որոնք շրջանցում են այդ համակարգերը եւ նաեւ դեպքում քաղաքացին չեն ուզի այդ շրջանցվողներն էլ չեն ներկայացնի։ Ինչ հավաստիություն ունենք, որ մարդը այն ինչ շրջանցել էր մինչ այս, հիմա կամովի կամ պարտադիր բերելու է հայտարարագրելու։ Չէ՞ որ ինչ տեսնում պետությունը արդեն տեսնում է, ինչ չի տեսնում, ո՞նց ենք ստիպելու քաղաքացուն կամ ո՞նց ենք համոզելու քաղաքացուն, որ բերի եւ հայտարարագրի դա։ Կամ ասի համաձայն եմ սա այսպես։ Սա երկու կողմ ունի, ասեմ ձեզ։ Մյուս կողմից կարելի ասել, որ հիմա քաղաքացիները այդ ինչ որ անվանում ենք շրջանցող, դա խուսափել բառը չի, որը ուղղակի շրջանցում է, այսօր հնարավորություն չունեն, համակարգը այնքան բարդ է, այնքան անհասկանալի է, որ մարդիկ հնարավորություն չունեն, դա շատ դժվար է իրենց համար հայտարարել իրենց եկամուտները։ Մենք ուղղակի ստեղծում ենք այնպիսի պլատֆորմ, որպիսի այդ process-ը եկամուտների հայտարարագրման, որ օրենքով սահմանված է, որ պետք է տեղի ունենա, հնարավոր լինի պատչելի ձևով, հասկանալի ձևով եւ առանց հավելյալ ջանքեր գործադրելու իրականացնել։ Սա է հիմնական հարցը, որ ինչպես ասացի, մշակութային հարց է, բայց նաեւ կա տնտեսական եւ սոցիալական հարց, որովհետեւ այս համակարգի ներդրումից հետո կառավարության համար պարզ կլինի, թե ով ինչքան եկամուտ է ստանում իրականում։ Հաստիականություն կլինի։ Հաստիականության, այո, մեր սոցիալական աջակցության ծրագրերը դրանով ավելի թիրախային կդարձնենք։ Սուբվենցիոն ծրագրերի մասին ինչ կարող ենք ասել, ինչ պատկեր ունենք այստեղ, անցնող տարում ինչ են կարել եւ ինչ արդյունքներ կան։ Սա շատ կարևոր գործառույթ է, որը մենք իրականացնում ենք։ Մենք սուբվենցիաները դա կենտրոնական կառավարության կողմից համայնքներին տրվող, այսպես ասած, նվերներն են, աջակցության ծրագրեր։ Այո, մենք ունենք բավականին մեծ աճ այստեղ, եթե օրինակ 2021 թվականին 12 միլիարդ դրամ փող էինք հատկացրել համայնքներին, մենք 2022-ին արդեն հասել ենք 19 միլիարդի մոտավորապես։ Սա ոչ միայն նշանակում է, որ համայնքները արդեն ունեն կարողություն այդպիսի ծավալի աշխատանքներ իրենց մոտ անելու, այլ նաև պլանավորման մակարդակն ենք բարձրացրել։
Եվ 2023 թվականից այս պրոցեսները էլ ավել են արագանալու, որովհետև եթե նախկինում սուբվենցիոն ծրագրերը հաստատվում էին տարվա կեսերին, և համայնքները շատ ժամանակ չունեին անելու, սովորաբար անում էին նախորդ տարիներից մնացած ծրագրեր, ապա 23-ին արդեն հունվարից հաստատված կլինեն և հունվարից բոլոր աշխատանքները կարող են սկսվել։ Բացի դրանից պետք է ասեմ, որ մենք ունենք այսպիսի ծրագրերի խոշորացման միտում, օրինակ եթե մենք 21 թվականին 12 միլիարդով արել էինք 551 ծրագիր, ապա 22 թվականին արել ենք 546 ծրագիր 19 միլիարդով 19 միլիարդով, այո, այսինքն մենք ավելի էական և ավելի մեծ պրոյեկտներ ենք իրականացնում համայնքներում։ Մի բան էլ էստեղ ավելացնեմ, ուղղակի, որ ֆինանսների նախարարությունը մենք մշակում ենք մեթոդաբանություն, հանրության մասնակցությունը բյուջեի կազմավորման և համայնքային բյուջեների կամ սուբվենցիոն ծրագրերի որոշման գործում մեծացնելու։ Եվ մենք համապատասխան պլատֆորմ կմշակենք մյուս տարի, որի միջոցով քաղաքացիները իրենք կարող են նախաձեռնել ծրագրեր, թե որոնք են կարևոր ծրագրերը իրենց համայնքների համար, և քվեարկության միջոցով դա միանգամից կդառնա ծրագիր, որը կիրականացվի։ Դա էլ հասկացանք, հիմա ասացեք, խնդրեմ, վարկային ծրագրերի արդյունավետությունն ինչպես եք վարել, արդյոք այն վարկերը, որոնք ներգրավել են և դրանք ծախսվել են այնքան արդյունավետ, որքան պլանավորված էր տարեսկզբին, օրինակ։ Սա էլ կարևոր հարց է, ես ձեզ կարող եմ ասել, որ մենք այստեղ խնդիր ունենք, որովհետև վարկային ծրագրերը սովորաբար պլանավորվում են իրականացնել ավելի շատ, բայց մենք իրականացնում ենք ավելի քիչ։ Ինչու՞։ Որովհետև վարկային ծրագրերով իրականացվող կապիտալ ծրագրերը մի փոքր ավելի դանդաղ են իրականանում, և մյուս տարվա սկզբին մենք նախաձեռնել ենք ուսումնասիրություն, որպեսզի հասկանանք, ինչ պատճառներով են դրանք տեղի ունենում կապիտալ ծախսերը իրականացնում։ Որովհետև վարկային ծրագրերը սովորաբար իրականացվում են վարկեր տրամադրող կազմակերպությունների ընթացակարգերով և պահանջներին համապատասխան, և սովորաբար այդտեղ լինում են այնպիսի պահանջներ, որոնք ժամանակատար են, և եթե մենք պլանավորել էինք, օրինակ, մի բանը իրականացնել, ասենք, 2 տարում, 3 տարում, սովորաբար ձգձգվում է թե կարողությունների պակասի առումով, և թե ուղղակի այդ պրոցեսների երկարատևության առումով, և մենք այստեղ անելիք ունենք, բայց ինչ վերաբերվում է արդյունավետությանը, այսինքն գումարը ինչ ուղղություններով է ծախսվում, ապա ես կարող եմ ասել, որ կեսից մի փոքր պակասը ծախսվել է ճանապարհների վրա, ջրային ոլորտում, ոռոգման ոլորտում, դպրոցների շինարարության վրա, կրթական ծրագրերի իրականացնելու վրա, այս առումով մենք խնդիր չունենք, որովհետև այս բոլոր ուղղությունները այնպիսի ուղղություններ են, որոնք ռազմավարական առումով մեզ համար կարևոր են, և ընդհանրապես մենք որդեգրել ենք մի սկզբունք, որ բյուջետավորումը անկախ դա կլինի վարկային միջոցներով, թե ոչ վարկային միջոցներով, ինքը պետք է համապատասխանի կառավարության ռազմավարական առաջնահերթություններին, եթե այդպիսին չի, այդպիսի ծրագրերը կամ չեն արվում, կամ դրանք գնալով պակասում են։ Վերջին հարցը ամփոփ, խնդրում եմ, Արցախի նվիրված ֆինանսական աջակցության ծրագրեր կան թե ոչ, և մեր ֆինանսական տարին անցնող տարին, ավել ճիշտ, ֆինանսական դրությունը մեր երկրի ոնց կգնահատեք։ Ինչպես գիտեք, մենք բավականին մեծ գումար ենք հատկացնում Արցախի Հանրապետությանը դրա նախկինի հետ համեմատած, ուրեմն 2023 թվականի բյուջեի նախագծով այդ գումարը կազմում էր 144 միլիարդ, սակայն ավելի ուշ փուլերում նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին այդ գումարի մի մասը Արցախի կառավարության խնդրանքով մենք տրամադրել ենք նախորոք, այսինքն մի մասը այդ գումարի կտրամադրվի, արդեն տրամադրվել է մի մասը, մյուս մասը վաղը կտրամադրվի։ Մյուս մասը կտրամադրվի արդեն 23-ին, թե 23-ին գուցե ավելի վերանայվի, ավելացվի։ Դե գիտեք, հիմա իրավիճակը այնպիսին է, որ մենք պետք է բնականաբար աջակցենք Արցախի կառավարությանը և ժողովրդին այս դժվարին իրավիճակում, և ամեն ինչ անենք, և մինչև հիմա էլ ամեն ինչ արել ենք, մենք ունենք հաստատված չափ աջակցության, որը կլինելու է մյուս տարի, բայց բնականաբար, եթե կա ծագեն խնդիրներ և այդ
մեր միջոցները հնարավորությունները թույլ տան, բնականաբար մենք պետք է ամեն ինչ անենք եւ կարծեմ իր անհրաժեշտությունը դրա այդ լիովին համաձայն է, որպեսզի մեր հայրենակիցների համար ապահովենք ամեն ինչը, ինչ հնարավոր է։ Երկրի ֆինանսական դրությունը ես կարծում եմ, որ երկրի ֆինանսական դրությունը բավականին լավ է, այն զարգացումները, որը ունենք, մեզ համար լավ հիմք են ստեղծում, ամեն ինչ կախված է նրանից, թե մենք ինչ տեմպերով եւ ինչ արագությամբ կիրականացնենք այն աշխատանքը, որը մեր առջև դրված է, եւ ես կարծում եմ, որ այդ աշխատանքը մենք կանենք, ուրեմն բարձր մակարդակով, եւ եթե արտաքին անբարենպաստ պայմաններ կամ ռիսկեր առաջանան, որոնք մեր ծրագրերի վրա կարող են ազդեցություն ունենալ, դրանք չեզոքացվեն մեր վարած ճիշտ ռազմավարության քաղաքականության շնորհիվ։ Այո, նաև զգուշության տեսանկյունից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանն էր, կհանդիպենք։